Ժամեր առաջ Հայաստանի Հանրապետության նախագահը հայտարարություն տարածեց, որ հրաժարական է տալիս Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնից։ Հայ հայտնիների շրջանում կան աստղեր, որոնք արագ արձագանքեցին, իրենց սոցիալական էջերում գրառումներ անելով։ Դրանցից մի քանիսն այս պահին ներկայացնում ենք։ Ձիանա Գրիգորյանը իր Instagram-յան էջում Արմեն Սարգսյանի լուսանկարը հրապարակելով գրել է. Նախագահը չունի անհրաժեշտ գործիքներ երկրի և ազգի համար ներկայիս բարդ ժամանակներում ազդելու ներքին և արտաքին քաղաքականության արմատական գործընթացների վրա։Դերասան սցենարիստ Գարիկ Սեփխանյանը կարծես դժգոհ է այս որոշումից։ Նա իր Instagram-յան էջում գրել է. «Հա բայց խի էլի» և դրան հավելել տխուր էմոջի։ Երկիչ Հայաստանի ձայն կուսակցության համանախագահ Մհեր Արմենյան իր սոցիալական էջերում մի քանի հրապարակում է արել, հրաժարականի հետ կապված, որոնք մի փոքր ծաղրական են եղել։ Star News-ում կայքը նաև կապ հաստատեց երկչի հետ հրաժարականի հետ կապված խոսելու համար։ «Պաղպաղակի ֆաբրիկան փակվեց»,» պատասխանեց նա։ «Իսկ հարցին, թե արդյոք պատրաստվում եք դառնալ Հայաստանի Հանրապետության նախագահ, երկիչը նշեց. «Կարող է լինել, բայց ափսոս նաև Ռուսաստանի Դաշնության քաղաքացի եմ, թե չէ կհավակնեի այդ պաշտոնին ու կառաջադրեի իմ թեկնածությունը»։ Ընդդիմադիր նախագահը «Նոու հաու» կլիներ, ասել է երկիչը։